Շուշիի ազատագրման պլանի մշակման եւ իրականացման ընթացքից ի՞նչն է առանձնակի մտապահումը եւ կարեւորում բանիցերին։ Նախ ողջունում եմ ներկաներին։ Շփոթակար այսօրը այս ժողովրդի համար նշանակալից այսօրը արդեն երկար ժամանակ է իմ նմանների համար որպես դոն չէ։ Ինչու, որովհետև պատերազմից, ասենք զինատատարից հետո պատերազմի մեզ հայերից չհաջողվեց ստեղծել այնպիսի մի երկիր, որտեղ մեր ժողովրդի նվազագույն, այսպես ասած, ժանավազությունը պահպանվեր և չգեղեքվեր, և այդ բոլորը պատճառ չդառնային, որ մենք չկարողանայինք նշել այս օրը։ Ըստ էության, այսօր եթե դոնվում է այս տոնը, դա ընդամենը ձև է հովանտակությունից զուրկ։ Սա այս ամբողջ, ես ասում եմ, շատ, այսպես ասած, ցավալի օրեն անդրադառնալով այդ ամբողջին, և այս դարիների ընթացքում մենք բարբերաբար ինչ-որ ագնադես ենք եղել խորհրդանշական դեպքերի, որոնք ապացուցում են իմ ասածը։ Զորօրինակ այսօր ես նորից կհիշատակեի այն երևույթը, որի մեջ մեծ խորհուրդ կա, որ այս տոնը տոն չի, ասենք Սասուն Միքայելյանի այսօրերին և անցած տարիներին, նույնպես այսօրերին հանդում գտնվելը, բոլորովին անհիմ ձևով, ամենը մի մարդու վրեժ խնդրության պատճառով։ Ցավալին այն է, որ մեզ մինչ օրս չի հաջողվել պետությունը ստեղծել, և այս ամբողջը, որ ես ասեցի, հետևանք են նրան, որ մեզ չի հաջողվել պետությունը ստեղծել։ Հիմա վերադառնամ ձեր հարցին, խնդրում եմ, եթե նորից կրկնեք։ Շուշիի ազատագրման պլանի մշակման և իրականացման ընթացքից ի՞նչն է առանձնակի մտապահում և կարևորը։ Այդ օրերը հիշելով ես շատ ավելի կհիշեմ մթնոլորտը այդ օրերի, քան տեխնիկական ինչ-որ, այսպես ասած, կամ պլանավորման բահերը։ Նշանակալիցը այն էր, որ այդ օրերին հարյուրավոր, հազարավոր մարդիկ, տղամարդիկ, երիտասարդներ հերթ էին կանգնած մասնակցելու Շուշիի ազգագրման գործողությանը, բարենպուն իմաստով հերթ էին կանգնած, որովհետև այդ օրերին հայկական կողմը չուներ այնքան զինվածություն, որ բոլորին կարողանար զինել։ Եվ ես ավելի շատ Շուշիի մասին խոսելիս ինձ միշտ մտովի գնում եմ այդ օրերի մթնոլորտին, այդ օրերի ոգու բարձր վիճակին, այդ օրերի մեր ժողովրդի միակամությանը, Արցախ, Հայաստան, Ջավախ, Սպյուռք։ ես համոզված եմ, որ մեր պատմության մեջ հազվադեպ բահեր են եղել այդպիսի բահեր, երբ ամբողջ հայ ժողովուրդը անկախ իր հրահատվածներից լինեին մի ծրագրի շուրջ համախմբված։ Շուշի ազդակրման նախորյակին ես համոզված եմ, որ աշխարհով մեկ որևէ մի հայ չէր գտնի, որ նա դեմ լիներ, որ հայերը ազդակրեին Շուշին։ Եվ համոզված եմ, որ մեր հաջողության գլխավոր պատճառն էր հենց այդ էր, այսինքն մարդիկները այդ օրերին պատրաստվելիս այդ կրողին հայ ժողովրդի շունչը ուղղակի իրենց դիգունքում զգում էին, քրական շունչը։ Ուրեմն ես այսպես կասի, մեզ պարբերաբար հաջողվել է միակամություն ստեղծել մեր ժողովրդի մեջ, ինչ-որ ծրագրեր հաջողացնելու նպատակով, ասենք Շուշին դրանցից մեկն էր։ Մեր խնդիրն է այսօր նույնպես գտնել մի առանցք, գտնել մի գլխավոր օրակարգ, որի շուրջ պետք է համախմբել մեր ժողովրդին և այդ օրակարգը իրականացնել է, ծրագիրը վյանքի կոչել։ Իմ համոզմամբ այսօր այդ օրակարգը օր առաջ մեր հայրենի այս հողագդորի վրա օր առաջ ազգային պետությունը ստեղծելն է։ Ես համոզված եմ, որ եկող ժամանակահատվածի գլխավոր օրակարգը սա է լինելու և վերջապես մեզ հաջողվելու է
հայության ներուժը մեկ դեղել, միավորել այս ծրագրի շուրջ եւ մեզ հաջողացնել վերջապես մեր երազանքը, որը պետք է ունենանք պետություն։ Որտեւ ես ասում եմ պետք է ունենանք, որտեւ համարում եմ, որ այսօր այսինչ վիճակի մեջ, որ մենք ապրում ենք, սա պետություն չի, սա պետության իմիտացիա է ընդամենը։ Հաստատությունները պետության ըստ էության ոչ մեկ իրարակելության մեջ չէ։ Եվ սա է պատճառը, որ այսօր մեր ժողովրդի 80%-ից ավելին օրվահաց հազիվ վաստակում է կամ չի վաստակում, 80%-ից ավելի աչքը հայրենիքից դուրս է, օրալաշխիքի երկիրը եւ այլն եւ այլն։ Եվ այս պայմաններում, այսպես ասած, դոն նշել, դոնել ինձ համար նման է խրախճանք ժամբախտի օրոք։ Ձեզ ազատագրված տարածքների վերաբնակեցումը երբ եւ ինչ պայմաններում կարող եք լիարժեք համարել։ Այսօր ոչ միայն ազատագրված տարածքները չեն վերաբնակեցնում, չեն վերաբնակեցվում, այլ ամբողջ մեր երկիրն է դատարկվում, սկսած Ղուկասյանից մինչև Մեղրի, Հադրութից մինչև Մարտակերտ։ Այսօր առանցնացնել, այո, մեր համար քաղաքական մեծ նշանակություն ունի, նաև ազգային նշանակություն ունի ազատագրված տարածքները, սակայն ես չէի, այսօր չէի դարբերել այդ բոլորը, որտեղ մեր համար մեծ հաշվով բոլորն էլ մեր հայրենի տարածքներն են։ Հիշատակելով այսօրը, քանի որ այսօր խոսում ենք Շուշիի ազդակման մասին, հենց այսօրվա Շուշիի պատկերը շատ նման է մեր ազգի պատկերին, այսինքն Շուշին կարելի է համարել այսօր մեր ազգի հայելին։ Նայելով Շուշին, այսօրվա Շուշին 19 տարի անցել է ազդակումից, համարյա բան չի փոխվել, այսինքն այսօր որ գնաք Շուշի ցերեկով կամ գիշերով, համարյա դուք նկատեք, որ դուք մտածում եք ուրվականների քաղաքում։ Հայերին չհաջողվեց բնակեցնել մեր սիրելի քաղաքը, որը ընդամենը 80-ականներին մոտավորապես ուներ 30,000-ի շուրջ բնակչություն, այսօր այնտեղ 3,000 մարդ չկա ապրում։ Թուրքական իշխանության օրոք այնտեղ հայերի թիվը շատ ավելի շատ էր, քան այսօր բնակչությունը, որ կա Շուշիում։ Ուզում ասել, որ այս ողբալի պատկերը մեզ պետք է զգաստացնի, եւ եթե ես քիչ առաջ իմ նախապանովս բավական որետեսական ինչ-որ մտքեր ասեցի կամ դխուլ պատկեր ներկայացի, դա չի նշանակում, որ պետք է դխվել, այլ ընդամենը պետք է զգաստանալ, եւ ես մեծ հաշվով լավատես եմ, մեզ հաջողվելու է դուրս գալ այս վիճակից, ինչպես որ Շուշիի նախորյակին, ինչպես որ արցախյան ազդակման պայքարը սկսելիս ոչ ոք չէր պատկերացնում, որ հայեր մի օր կարող են Աղդամը ազդակրել, կարող են մինչև Արաքս իջնել, սա ֆանտազիա էր տվում այդ ժամանակ, այսօր շատերի մոտ ասում է, կա այն գարձիկը, որ մենք մեզ չի հաջողվելու ազգային պետություն ստեղծել, առասարակ պետություն ստեղծել, ես այդ գարձիկին չեմ, ես համոզված եմ, որ մեզ հաջողվելու է, եւ այդ նպատակի համար էլ ստեղծվել է ըստ էության սատարաբաց շարժում նախաձեռնություն։ Լավ, այդ դեպքում երևի անցնենք ներկայից ներքաղաքական իրավիճակին, ընդդիմություն իշխանություններ երկխոսության մասին, ձեր կարծիքը եւ այդ զարգացումները ինչ կերեն։ Շուշտ է այսօր, եթե ես ընդունեի, որ դոնական վիճակում ենք գտնվում, ես չէի ընդհատակամ ներքաղաքական հարցերին, չէի պատասխանի, սակայն քանի որ ամեն ինչ կապված է այսօր ներքաղաքականից, ապա ես պատավոր եմ պատասխանել։ Այսօր շատեր հարց են տալիս, թե ինչու Սերսարքսյանը գնաց այս կայլին։ Շատեր համոզմունք են հայտնում, որ ընդդիմությունը ինչ-որ ճնշումների արդյունքում ստիպեց Սերսարքսյանին գնալ այսպիսի իմ կարծիքով կոսմետիկ, հա, ինչ-որ ցևական փոփոխությունների։ Եվ փնտրում են այդ հարցի պատասխանով, ես ոչ մի տեղ չեմ գարտում զարմանալիորեն, էլի դարբեր քաղաքագետներ, դարբեր քաղաքական գործիչներ փորձում են այդ հարցի պատասխանը գտնել, ինչու Սերժ Սարգսյանը 3 տարի առաջ չարեց, 2 տարի առաջ չարեց, առ այսօր արեց, ինչ որ անում է։ Այս հարցի պատասխանը շատ բարձ է, պետք չէ աշխարհակ քաղաքական դելուցությունների մեջ ընկնել, պետք չէ
ներ քաղաքական խորը վերլուծություններ անել, թե ինչ դեղի ունեցավ, ընդդիմությունը ինչպիսի ճնշումներ բանեցրեց եւ այլն եւ այլն։ Նախ ասեմ իրավիճակը ինչպիսին ա եղել այս 3 տարին։ Այս 3 տարին մենք միշտ հորդորել ենք մեր ընկերներին, մեր ընդդիմատիր ընկերներին, որ իրավիճակը պետք է գնահատել ճիշտ։ Մեր գնահատականը հետեւյալն է. Երկիրը օկուպացված է։ Օկուպացիան պայման չէ, որ միշտ լինի օտարների կողմից։ Օկուպացված է մի խումբ մարդկանց կողմից, որոնց համար գլխավոր արժեքը նյութն է, հա, նրանց համար Աստվածը ստերիչան ոսկե հորդն է։ Եվ մենք ամբողջ ժողովուրդով ազգովին գրագն ենք ընդգրել մի խումբ մարդկանց ցերկը, այսպես ասած։ Եվ այդ մարդիկ բնականաբար երկրեն ներս իրենք չեն զբաղվում քաղաքականությամբ։ Նրանք օկուպացիայի օրենքները ինչպիսին որ են, իրենք վարում են այդ խաղի կանոնները։ Այդ քայլերով են իրենք կառավարում երկիրը։ Եվ եթե մինչ օրս արգա է քաղաքանդարգյալներ, արգա են, այդ քաղաքանդարգյալները մենք ենք ասում քաղաքանդարգյալ, բայց խորքի մեջ օկուպացիոն ռեժիմների բարակլուխների համար նրանք ըստ էության բադանտներ են, որտեղ նրանք ժողովրդին տեսնում են իրենց որպես դժնամի օբյեկտ եւ այդպես են վարվում։ Նրանք 3 տարի է, մենք գիտենք, դարբեր ժամանակներում դարբեր թվով քաղաքանդարգյալներ են անազատության մեջ գտնվել։ Մինչ օրս նորից եմ ասում, նրանց պետք է համարել որպես պատան։ Հիմա հարցը հետևյալն է, թե ինչ տեղի ունեցավ, որ հանգարց օկուպացիոն ռեժիմի գլխավոր բարակլուխը համաձայնվեց պատանտներին վերադարձնի ագարագորտից։ Բարձավոր այստեղ ինչ որ համաձայնություն է տեղի ունեցել, ինչ որ բան նա ագարագորտին բարդացրել է, եւ այդ պատճառով պատրաստվում է ազատ արձակել պատանտներին։ Ես այսպես եմ համարում։ Իսկ չհաշվա հարցին, թե ինչու Սերգ Սարգսյանը այս բոլորը չփորձեց կատարել 3 տարի առաջ, 2 տարի առաջ, 1 տարի առաջ, պատասխանը մեկն է։ Նա 3 տարի առաջ Ստիվ Վաչեր հաստատ համոզված լինելու, որ 3 տարի անընդմեջ ընդդիմությանը հաջողվելու է տասնյակ հազար մարդկանց փողոց դուրս հանելու։ Նա հույս ուներ, որ մի տարի հետո, 2 տարի հետո կամ 3 տարի հետո նախորդ փորձերը, տարիների փորձերը աչքի առաջ ունենալով, անցած 15 տարիների, պիտի որ մարեր այդ ալիքը։ Սակայն քանի դա դեղի չունեցավ և ընդրությունները մոտենում են, այսինքն 2012-ի մայիս, ես շեշտում եմ 2012-ի մայիս, որովհետև ովքեր որ խոսում են արդայատ ընդրությունների մասին, դա մեղմ ասած միամտություն է, ոչ մի արդայատ ընդրություն է դեղի չի ունենալ։ Ուրեմն գլխավոր բռնապետը մտածելով իր վերարտադրվելու մասին, խնդիր դրեց վերարտադրումը լուծել հնարավորինս անցնցում։ Ուստի ինչ պետք է անել։ Բնականաբար պետք է լեզու առաջին հերթին պետք է նախ իր բուրգում գարկու կանոն հաստատը, մենք դա դրականդեսը եղանք անցած ամիսներին, անցած տարվա վերջ, այս տարվա սկիզբ, ազդեցիկ բաշտոնյաներ ազատվեցին բաշտոնից, ցուցադրաբար բացեց մի քանիսին հասկացնելով, որ ես եմ այստեղ գլխավորը, գլխավոր քողը եւ այլն, քանի որ նաեւ քողական ինչ-որ փարքեր են այնտեղ դիրում։ Հետո մենք ականդեսը եղանք, թե ինչպես Պարկավաճ Հայաստանին ստիպելով դարեցին որտեղ որ պետք է, շուտով նաև նրանց կստիպեն, որ մեկ ցուցակով պետք է մասնակցեն, թե չէ ուրիշ բաներ տեղի կունենա։ Իր բուրգում, այսպես ասած իշխանական բուրգում գարկ կանոն հաստատելուց հետո անցավ ընդդիմադիր դաշտ։ Եվ բնականաբար առաջին հերթին գլխավոր ուժը այստեղ հայազգային կոնգրեսն է, եւ ձև կդավ լեզու գտնելու ընդդիմության ղեկավարության հետ, եւ այսօր այդ դրան ագանադեսն ենք լինում մենք։ Եվ ի՞նչն է նպատակը Սերժի այս դեպքում։ Նպատակը հետևյալն է։ Նա շատ լավ հասկանալով մեր ժողովրդի դրամատրությունները իշխանությունների նկատմամբ, նա համոզված է, որ ընդդիմության հետ որևէ շփում, իշխանություն ընդդիմություն որևէ շփում, որևէ հարցի շուրջ ընդանուր եզրերի մոտեցում, դա միայն ու միայն ի վնաս ընդդիմության ղեկավարության է լինելու։ Այսինքն
մենք օր-օրի ագահանացնենք լինելու, թե ինչպես մինչև մայիս 2012-ի մայիսի նախորդին Լևոն Դերբեդրոսյանի ժողովրդային բանակի քանակը ինչպես է քչանալու մինչև մայիսի նախորդին Եվ ինչու պետք է քչացնել բարզա նախ ընդրությունները պետք է դեղի ունենան անցնցում որովհետև եթե ընդդիմադիր հատվածի աճագիստների քանակը մեծ է լինում բարձավոր ժողովուրդը ընդփոստանում է եւ ստիպված նորից պիրտ ուժի գիրառում եւ այլն գիտենք բոլորս այս 15 տարին ականատեսը ադամենին ուստի այդ ձևով նախ անցնցում խնդիրն է լուծում մենք դրա ականատեսը եղանք քաղաքապետի ընդդրությունների ժամանակ մեծ գերձումներ գերձիկներ դեր ունեցան ասեմ ցեզ ես մոդիկից հետևել եմ 2009-ի մայիսի ընդդրությունների կամ ասենք Նիկոլ Փաշինյանի մեծամասնականով ընդդրությունները նույնպես ասեմ որ մեծ գերձիկներ դեր չեն ունեցել այսինքն իշխանությունը արդեն հասել է գերձման համագարկի մի այնպիսի մագարտակի որ այսօր գարիկը ունի լցոնումներ կատարելու եւ այլն տարբեր նուրբ ծևերով այդ գերձումը դեղի անում նույնն էլ սպասվում է 2012-ի մայիսին աշուշտ նախ պետք է չեզոքացնել այդ հսկայական զանգը բողոքավոր զանգվածի գազմագերված մեկ շրջանակում գտնվելու խնդիրը եւ այդ պատճառով նա որոշեց Դեպետրոսյանի հետ լեզու գտնել եւ սա է ամենը եւ մեր այս 6 տարվա հորդորը Սարդարաբադ նախաձեռնության բարբերաբար նաեւ ծեր միջոցով մենք հորդորել ենք ընդդիմության ղեկավարությանը որ մի գնացեք այդ ուղղությամբ մի գնացեք Բրնաբեդի խաղի կանոնների դաշտում խաղալու ցանկ այսպես ասած ընթացքին ընթացք մի դեպք դրա որովհետև այդ դաշտի դերը Բրնաբեդն է այդ դաշտում խաղի արդյունքը միշտ լինելու է ի օգուտ Բրնաբեդի Շվախտապար չլսեցին եւ այլևս ես անձնապես եւ նաեւ Սարդարաբադ նախաձեռնությունը այլևս հորդորելու խնդիր չունի ընդդիմության ղեկավարությունը ես այստեղ բարձրապես կարող եմ հորդորել ընդդիմության մեջ գտնվող իմ այն այսպես ասած քոլեգաներին ես մի քանի տարին որ մենք բայկարել ենք ստերիչան այս բնապետության դեմ նրանք այս այն կուրսը որ այսօր Դեպետրոսյանը տանում է այդ կուրսին չհետևեն թե եթե ոչ այդ բոլորը մարգինալացվելու են բոլորը ժողովրդի աչքին փուշ են դառնալու ինչպես որ այս իշխանությունները Եվ այստեղ ապոչ ներբություն այստեղ է Սերժ Սարգսյանի գլխավոր նպատակը սա է այս երկրում քաղաքական դաշտում միտի չի լինի ոչ մի հեղինակավոր մարդ որովհետև որևէ հեղինակավոր մարդ արգա դժգոհության ժողովրդի մոտ արգա դժգոհության պայմաններում որևէ ժամանակ կարա ըմբոստացման process-ը սկսել եւ այսինչ տեղի են ունում այս օրերին Սա ես ամենա մեծ վնասը համարում եմ քչարաչվա ասածս, որ գործիչներ, որոնք մինչ օրս ժողովրդի կողմից ունեին ազնիվ համբավ, որոնք մաքուր էին մնացել, որոնք գործարքի չէին գնացել, ես այդ մարդկանց հորդորում եմ, որ մի հետևեք այդ սխալ ուղում, որ Դեպետրոսյանը որոշել է։